պատվարժան դատարան, կարծում եմ դատարանը իր որոշմամբ, երբ հստակ նաև սահմանել է, որ եթե սահմանված ժամկետում նշված պահանջների խախտումը չի վերացվում, ապա դատարանը վարույթը շարունակում է սկզբնական մեղադրանքով, այդ մասին կայացնելով առանձին որոշում։ Այսինքն որոշակի արդեն հնարավոր վրա հասնող հետևանք, իսկ դե սկզբնական մեղադրանքով դա նշանակում է ինչ-որ իմաստով քրեական վարույթի ընդհանրապես դադարեցում, որովհետև սկզբնական մեղադրանք հասկացությունը հակասահմանադրական է ճանաչվում։ Այսինքն ես մեջ բերեցի դատարանի որոշումից հստակ մի պարբերություն։ Պատվարժան դատարան, կարծում եմ, բոլոր դեպքերում, ինչքան էլ դատարանը որոշակի իմաստով առաջ քաշի վստահության կանխավարկած վարութային փաստաթղթերի պատշաճության, բայց մենք չենք կարող նայել պարզապես այն ձևով, որ այս երեք հատորը նույնն է, ինչ նախկինում ներկայացվել։ Մենք պետք է նշվածը բոլոր դեպքերում այդ նովո տրամաբանությամբ նայենք, այսինքն կրկին նորից, որովհետև հենց դրա համար է պարոն Հովհաննիսյանը երեք հատոր տպել և ներկայացրել դատարանում։ Հակառակ դեպքում կարար մի հատ ուղեկցական գրություն ներկայացներ, ասել, գիտեք ինչ, այս մի քանի էջերը նայեք, մի բան եմ փոխել։ Այսինքն բոլոր դեպքերում դա նաև դատարանի պահանջն է եղել։ Պատվարժան դատարան ամենայն պատասխանատվությամբ եմ ասում, եթե դատարանը 2 ժամում կարող է նշված նյութերին երեք հատորից բաղկացած ծանոթանալ, մենք չենք կարող։ Այսինքն իսկապես ծանրաբեռնվածության պայմաններում և այլն երեք հատորը այդքան կարճ ժամանակահատվածում դա ողջամիտ չէ։ Պարոն Արտայան, եկեք դա չքննարկենք, որովհետև պարոն Խաչատրովին տրամադրելու համար այսպես թե այնպես դատական նիստը առնվազն մեկ շաբաթ հետաձգելու է։ Այդ հարցը թե դատարանը 2 ժամում 20 րոպեում թե Դե շատ լավ, ուրեմն եկեք այն կանխավարկածով նայենք, որ առնվազն մենք նաև նախապես նշանակված, նու համաձայնեցված, այսպես ձևակերպեմ, նիստ ունենք, հնարավորություն ունենանք առավել պատշաճ պատրաստվելու և այո, եթե կարողանանք գտնել այնպիսի մի նոր խնդիր ներկայացված փաստաթղթի վերաբերյալ, դա նաև գրավոր կներկայացնենք դատարան, ուղղակի դա գտնելու համար էլ էր, էլի ժամանակ պետք, նաև դրա համար էինք դա ներկայացնում։ Շնորհակալություն։